Բնականաբար այդ ամեն ինչը կապված է, ինչու սկսեցի հեծից Տաշիրից, որովհետև այդ ամեն ինչը նաև դրա համար առաջ եկավ Սամվել Կարապետյանը։ Մենք տեսնում ենք, չէ, այս փուլում հազար ու մի բան է տեղի ունեցել, բայց Սամվել Կարապետյանը գոնե մի օր կարող էր, չէ, ասենք, ասեր, կներեք, ես չգիտեմ, կես միլիարդի մենակ բարերարություն, բարեգործություն եմ արել ես Արցախում, բայց ձայն ներդրում է արել, չգիտեմ ինչքան բաներ է արել, ասենք Արցախում դրա մասին չէ, բայց ինչ որ մի հատ սահման կա, որ ասես, չէ, սա վերջն է արդեն, հայ առաքելական եկեղեցին ուզում են տապալել եւ մի սովորական բառ, այն որ ասում է, ատինա կավը պատում ալ, հիմա ինչ ասում է, մեր ձևով, հետաքրքիր է, ինչ է հասկացել։ Ես այսպես շարադրեցի, դուք հերթով, պարոն Սարգսյան, խնդրեմ անցեք։ Ողբերգությունը մեկ էլ նաև այն բանի մեջ է, որ լավ, այդ անձին արդեն բոլորս հասկացանք, ով է, ինչ է, ինչ է ուզում եւ այլն։ Բայց այդ շրջապատում այն նորից ոչ, մնացել են նրանք, ովքեր այդպիսին են։ Այդպիսին են, էլ այդ եմ ասում, որ որոնք հլու հնազանդ կատարում են նրա